Քրիստոսը խաչի վրայից ասես կինդու ահա որդիքո, ինչ է նշանակում այդ ծնողական այդ խնամակալություն, այսինքն իր որտեղ արդեն հոսքը չկա, Քրիստոս ինչ արեց իր որդիական այդ ծնողի հանդեպ, այդ ինչ են ասում այդ այդ պարտավորությունները հանձնեց Հովանես ավետարանիչին, ասելով, որ դու ինձանից հետո դու կլինես իմ փոխարեն, որպես ծնող պահես մայրամասվածածի, եւ մայրամասվածածին էլ ասեց, որ Քրիստոս մայրամասվածածին ասեց, որ կինդ ու ահա որդիքո, ինձանից հետո Հովսեփ ավետարանիչը կդառնա քո որդին, որտեղ ինձանից հետո քեզ կխնամակարի, եւ այստեղ էլ որ նրա Սիոնի եկեղեցուց մայրամասվածածին են մնջեց, դա կգնա Երուսաղեմի երկրորդ օրը, կտեսնենք Աստուծամոր մնջման եկեղեցին, եւ վերեցին Աստուծամորը, դրեցին այստեղ, իշտում ենք հիմա աշաներով ներքև, ժայռափորդ տեղ ենք, գերեզմանը, որտեղ որ Աստուծամայրը երկրի վրայից վերափոխվեց դեպի երկիր, ինչ ենք ասում, օգոստոսի վերջի շաբաթը դա Աստուծամոր վերափոխման տոնն է, ժողովուրդ ջան, հիմա կգնա աջ թևի վրա հունական է եւ ձախ թևի վրա հայկական է, սա մեր հայկական խորանն է, ահա տեսեք սրբապատկերը, սա հայր Հովսեփի պատկերն է, եկեք առաջ մի նկարեք, հետո կնկարեք, ահա տեսեք սրբապատկերն է, Քրիստոսն է եւ հայր Հովսեփն է, արդեն նա ծեր է, եւ սա հայր Հովսեփի գերեզմանն է, ստեղ որտեղ որ թաղված է և հայկական խորանն է, և մյուս կողմը արդեն Հովակիմի և Աննայի գերեզմանը, մյուս կողմը, ասենք ունած բաժինը, և կանթաները մեջտեղի տեսեք ուշադրություն դարձրեք, սպիտակ հավգիտողը հայկական է, և մյուսը հունական, այսինքն վրեն գրված է Սուրբ Հակոբ և Տաֆոս Կարգը հունարեն գրված, սա ցույց է տալիս, որ եկեղեցին պատկանում այս երկու եկեղեցին, այստեղ կաթոլիկները ոչ մի իրավունք չունեն, ոչ մի բաժին չունեն, սա է։ Սա այս հետունի ծավերն է, որտեղ որ տեղ ունեցավ այդ Բուդան դավաճանը Քրիստոսի, և որտեղ որ Քրիստոսի վերջին աղոթքը արեց։ Գեցեմանի պարտեզն է։
Զեյթունի ծառերն է։ Հարուր գնացի։